Ուշագրավ, Արման Սարգսյանը նոր պաշտոն ստացավ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը նշանակվել է ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչ։ Հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 66-րդ հոդվածի 2-րդ մասը, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանին նշանակել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում պետական սահմանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին։ Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը քննարկելիս Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչ ասված է վարչապետի որոշման մեջ։ Երևան Times.com-ը գրում է, Թուրքագետը չի հավատում Թուրքիայի նախագահի խոսքերին, թե պատրաստ է աշխատել Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ Թուրքագետ Հակոբ Չաքրյանը չի հավատում Թուրքիայի նախագահի այն խոսքերին, թե Անկարան պատրաստ է աշխատել Հայաստանի հետ հարաբերությունները աստիճանաբար կարգավորելու ուղղությամբ։ Արմեն Պրեսի հետ զրույցում Թուրքագետը կարծիք հայտնեց, որ Թուրքիան առաջվա պես շարունակում է իր թշնամական և նախապայմանների վրա հիմնված քաղաքականությունը Հայաստանի հանդեպ, և այդ հարցում ըստ էության ոչինչ չի փոխվել։ Հետևաբար այս իրավիճակում կարծել, որ Անկարան գործնական քայլեր կանի Երևանի հետ հարաբերությունների կարգավորման և դիվանագիտական հարաբերությունների հաստատման ուղղությամբ Չաքրյանի կարծիքով ֆանտաստիկայի ոլորտից է։ 1991 թվականից ի վեր Թուրքիան Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու համար 3 նախապայման է առաջադրել, որոնք անհնարին են միջազգային պրակտիկայում։ Դրանցից մեկը չհիշատակել 1915 թվականի մասին, երկրորդը ստիպել Սփյուռքահայությանը, որ դադարեցնեն Թուրքիայի դեմ ուղված իրենց գործունեությունը, այսինքն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ջանքերը, և երրորդը ստիպել Արցախահայությանը, որ ընդունի Ադրբեջանի գերիշխանությունը։ 1991 թվականից ի վեր բազմաթիվ կառավարություններ են փոխվել, նախապայմանները մնացել են նույնը, պարզապես ձևակերպումներն են փոխվել, այսինքն մտածել, որ Էրդողանը Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ կհաստատի, իրատեսական չէ, ասաց Հակոբ Չաքրյանը։ Թուրքագետի կարծիքով Թուրքիան իրական ցանկություն չունի դիվանագիտական հարաբերություն ներհաստատելու Հայաստանի հետ պանթյուրքիստական իր վաղեմի երազանքի պատճառով, որն է մեղրիով կապվել Ադրբեջանի հետ։ Քանի դեռ այդ առաջադրանքը չի իրականացել, Թուրքիան Հայաստանի հետ հարաբերություններ չի հաստատի, կարծում է Չաքրյանը։ Մասնագետի խոսքով ըստ էության ոչինչ չի փոխվել Հայաստանի հանդեպ Թուրքիայի թշնամական քաղաքականության մեջ, որը նախորդ տարի ամենավառ կերպով դրսևորվեց Արցախի դեմ սկսած պատերազմում Ադրբեջանին ցուցաբերված ռազմական ու քաղաքական անվերապահ աջակցություն։ Թուրքիան առաջվա պես շարունակում է խրախուսել Ադրբեջանին, ժամանակին, երբ Դավութողլուն արտգործնախարար էր քաղաքական կուրս էր վերցրել բոլոր հարևանների հետ առկա հակասությունները զրոյականի հասցնելու մասին, բայց այսօր Թուրքիան չունի մի հարևան, թերևս բացառությամբ Վրաստանի, որի հետ չունենա խնդիրներ, այսինքն զրո խնդիր հարևանների հետ քաղաքականությունը վերածվել է զրո հարևան առանց խնդիրների։ Ինչ է կարծում այս պայմաններում Հայաստանի հետ ինչպես պետք է վարվի, երբ նույնիսկ Ղարաբաղյան երկրների հետ չի կարողանում նորմալ հարաբերություններ պահպանել։ Հետևաբար Էրդողանի ասացներին հավատալը ավելի քան ֆանտաստիկա կլինի, ասաց Հակոբ Չաքրյանը։ Օգոստոսի 18-ին հրապարակվեց Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-2026 թվականների ծրագիրը, որի արտաքին քաղաքականություն բաժնում կա ենթակետ նաև հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Ծրագրից պարզ է դառնում, որ այս հարցում Հայաստանի կառավարությունը մնում է իր նույն դիրքորոշմանը։ Հայաստանը պատրաստ է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը առանց նախապայմանների։ Օգոստոսի 26-ին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Թուրքիայում հավատարմագրած օտարերկրյա դեսպանների հետ հանդիպման ժամանակ ասել էր, թե Արցախյան վերջին պատերազմից հետո տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ուղղությամբ առաջընթացի նոր հնարավորություններ են ստեղծվել, և եթե Հայաստանը դրականորեն արձագանքի այդ հնարավորություններին, Թուրքիան էլ կանի անհրաժեշտ քայլեր։ Օգոստոսի 27-ի կառավարության նիստի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ տարածաշրջանային խաղաղության տեսանկյունից որոշակի դրական հրապարակային ազդակներ կան Թուրքիայի կողմից։ Մենք այդ ազդակները կգնահատենք և դրական ազդակներին դրական ազդակով կպատասխանենք, ասել էր Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Օգոստոսի 29-ին լրագրողներից մեկը հետաքրքրվել է, ինչպես է Անկարան արձագանքում Հայաստանի վարչապետի հայտարարությանը, ինչին ի պատասխան Էրդողանն ասել է, որ Թուրքիան պատրաստ է աշխատել
հաստատել Հայաստանի հետ հարաբերությունները աստիճանաբար կարգավորելու ուղղությամբ, տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ճանաչման հիման վրա։ Միաժամանակ Էրդողանը ակնարկել է, թե անցյալի պատմությունը չպետք է թշնամանքի աղբյուր լինի։ Միակողմանի մեղադրանքների փոխարեն պետք է գերակշռեն հեռանկարային իրատեսական մոտեցումները։ Մենք կարող ենք աշխատել աստիճանաբար կարգավորել մեր հարաբերությունները Հայաստանի կառավարության հետ, որը հայտարարել է, որ պատրաստ է շարժվել այս ուղությամբ։ Այժմ մենք պետք է խաղաղությունն ու կայունությունը դարձնենք մշտական և պայմանները ապահովենք տնտեսական զարգացման և տարածաշրջանային համագործակցության համար։ Եթե նույնիսկ կան տարաձայնություններ, հարևանների հետ հարաբերությունները պետք է զարգացնել տարածքային ամբողջականությունը և սուվերենությունը հարգելու հիման վրա, ասել է Էրդողանը։ Ինչպես և ինչու էին ահաբեկիչները հայտնվել Արցախում։ Ադրբեջանը Թուրքիայի հանցակցությամբ գրոհայիններ է ուղարկում Լեռնային Ղարաբաղի օկուպացված հատված։ Նյուզ.am-ի թղթակցի հետ զրույցում ասել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Դա նրա կարծիքով մի քանի նպատակ է հետապնդում։ Թուրքիան ցանկանում է փրկել իր զինյալների ողնաշարը, որն օգտագործում է տարբեր տարածաշրջաններում, հիմնականում մերձավոր արևելքում։ Լեռնային Ղարաբաղի օկուպացված տարածքներում գրոհայինների տեղակայումը լուրջ խնդիրներ կստեղծի Ռուսաստանի, Իրանի, ընդհանրապես տարածաշրջանային անվտանգության համար, և մի տեսակ վերահսկողություն է բուն Ադրբեջանի վրա։ Այս շրջաններում արդեն կան բազմաթիվ միջազգային ահաբեկչական խմբավորումներ, որոնք իրականում չեն վերահսկվում Բաքվի կողմից, բայց վերահսկվում են Թուրքիայի կողմից։ Այսպիսով Թուրքիան ամրապնդում է իր դիրքերը Ադրբեջանում։ Թուրքիան ուժային լծակներ է օգտագործում, որպեսզի եղբայրը չվերանայի իր եղբայրական հարաբերությունները Անկարայի առաջադրանքի հարցում։ Մենք տեսնում ենք խորապես մտածված աշխարհքաղաքական գիծ, որտեղ ակտիվորեն օգտագործվում են արմատական ահաբեկչական ուժեր, ասել է Դավիթ Բաբայանը։ Ահաբեկչական կազմակերպություններն անկասկած լուրջ ռեսուրս են շատ պետությունների համար, որոնք օգտագործում են նրանց տարբեր տարածաշրջաններում, այդ թվում նաև համատեղ։ Հիշվում է 2020 թվականի Արցախի պատերազմի ժամանակ Թուրքիայի կողմից ահաբեկիչների ներգրավումը Սիրիայից, որը տեղեկատվական մեծ աղմուկ առաջացրեց ռուսական ու հայկական ԶԼՄ-ներում։ Ռուսաստանի Իրանին տարածաշրջանին սպառնացող վտանգների, նույնիսկ ահաբեկչական կոալիցիայի հնարավորության մասին խոսակցությունները տեղի էին ունենում նաև այն ժամանակ։ Նիկոլ Փաշինյանը 2020 թվականի հոկտեմբերին Ռուսաստանի Դաշնությանը կոչեր անում հակահաբեկչական գործողություն սկսել Արցախում, քանի որ ահաբեկիչները մոտեցել են Ռուսաստանի սահմանին։ Արցախում ահաբեկիչների հարցով տեղի էր ունեցել Պուտին-Էրդողան հեռախոսազրույց։ Ռուսաստանի հակահետախուզության ղեկավար Սերգեյ Նարիշկինը, որի ընտանեական շռայլ ծախսերը ըստ ռուսական ԶԼՄ-ների հոգում է ադրբեջանցի մոսկվայաբնակ գործարար Գոդ Նիսանովը, հայտարարել էր, թե հարյուրավոր հազարավոր ահաբեկիչներ մեկնում են Լեռնային Ղարաբաղ և Անդրկովկասը կարող է դառնալ պլացդարմ ահաբեկիչների համար։ Իր հերթին նման մեկնաբանություն էր տվել նաև Ռուսաստանի Դաշնության ԱԳ նախարար Սերգեյ Լավրովը։ Եվ ի պատասխան Բաքվի դժգոհության Ռուսաստանի Դաշնության ԱԳ-ն հավաստել էր, որ Լավրովի հայտարարության մեջ կշտամբանքի որևէ երկրի հասցեի չկա։ Ավելի ուշ Լավրովը հայտարարել էր, որ ահաբեկիչներն այլևս որևէ վտանգ չեն ներկայացնում։ Ինչպես և ինչու են 2020 թվականին ահաբեկիչները հայտնվել Արցախում, ինչ դեր են խաղացել և ինչու նրանք դարձան անվտանգ, հարցեր, որոնց պատասխանները դեռ տրված չեն, Նյութի աղբյուր armlive.media.ru։ Կայքը նաև գրում է.